Կամրան, иди сюда։ Հայկական ավանդական ուտելիք։ Հիշի, Գյումրվա քյալլա։ Այ քյալ։ Դու չէ, քյալլա, Գյումրվա քյալլա, լրիվ քյալլա, գիտի իր այդ։ Սովորի, որ սա հայկական է, բաստուրմեն հայկական է, տոլմեն հայկական է, մածունը հայկական է, չեչիլ պանիրը հայկական է։ Вот, армянский лаваш и Գյումրվա քյալլա, армянский, армянский, армянский։ Ջիգարես։ Աշխարհասփյուռ հայեր ջան, խնդրանքս, տարեք ձեր եվրոպացի, ամերիկացի, ռուս ընկերներին, բոլորին տարեք, հյուրասիրեք, հայկականը տարածեք, թող ուտեն, զարմանան, նկարեն, տեղադրեն իրանց էջերում, որ էլ Քամրանա նման ոչխարները չասեն՝ բե, սա մերն ա, եղել ա ու մնալու ա մերը։ Մեռնեմ ձեզ։ Հա, Եվրոպաբնակ հայեր ջան, Old Gyumri ռեստորան կա Բելգիայի Աս քաղաքում, այս Գյումրվա այս համն ու հոտը, ամեն ինչը այնտեղ կա։ Շատ են մտնում, գրում կոմենտներում, տեսել եմ, որ շատ են հավանել։ Դուք էլ գնացեք օգտվեք։ Եթե գաք Գյումրի, անգամ Երևանում էլ լինեք, ձեր հյուրերին կարող եք բերել Գյումրի, Ատիկյանների փռից, սենց համով, հոտով քյալլեն վերցնեք ու գնաք անուշ անեք, նկարեք, տեղադրեք ձեր էջերին, որպեսզի բե ոչխարները տենան, որ սա ամեն ինչը հայկական է։ Слушай сюда, Камран, если ты ещё раз сказал, что это наше блюдо, Азербайджан, вот так я тебя сделаю, вот так, քյալլեդ կբացեմ։